Ժողովրդու քաղաքային թատրոնի կողմից Ալավերդի փոքրիկ հանդիսատեսին խոստացված Ամանորյա մանկական ներկայացումն արդեն Ալավերդու մշակույթի կենտրոնի բեմում է։ Ինչու է ստացու, Իմանուշիկ Թակուրի, Մերաչ Գիլույ, ինչու ես մարգարտացուկ ներկապուր, աչքեր է տես միջացն ու անուշիկը, թակավորի հետ ես վիճել։ Ինչու չեն ասել, ինձ ստիպելով ամուսնացրիկ չի սիրած մարդու հետ։ Ոչինչ, ոչինչ, կհանդես, կսիրես։ Մշակույթի տամբեմը ձևավորված է հետաքրքիր լույսերով, գույներով ու դեկորացիաներով, ինչը երեխաների համար էլ ավելի է հետաքրքիր դարձնում ներկայացումը և հոգեարազատ միջավայրը։ Նրանք մեծ ուշադրությամբ ու ոգևորությամբ էին հետևում հերոսների խաղին։ Ներկայացումը ռուսական Քաջարի Իվանի և Արքայդուստր Մարիայի մասին պատմող հեքիաթի հիման վրա է բեմադրված։ Այն պատմում է այն մասին, թե ինչպես է Քաջարի Իվանը հասնում 7 սարից ու 7 ծովից այն կողմ գտնվող անմահ Կաշեի թագավորություն ու փրկում այնտեղ բանտարկված Արքայդուստր Մարիային։ Ներկայացումը բարի ու դրական ավարտ ուներ։ Մարիային բանտարկած անմահ Կաշեն ներկայացման վերջում պարտվելուց հետո նաև խոստացավ այլևս չար գործեր չանել ու Քաջարի Իվանի ու Արքայդուստր Մարիայի հետ միասին հեռացավ իր կախարդված թագավորությունից։ Մարիա, դարձիր իմ գին, խոստանում եմ համատարության ու լինել պամուսինը, հարգելք ու ծնողներին։ Ես էլ երդվում եմ ողջ կյանքում լինել հավատարիմ, լինել բարի, ոչ մեկի չնեղացնել, եւ որս թագավորության գործերը Դե ուրեմն գնացի, մեզ սպասում են մեր թագավորությունում, տատի գնացի։ Մարիա, մի վախեցիր, ես կոտրել եմ այն ձում, որի պատճառով նա չար գործեր էր։ Մարիա, խնդրում եմ աղաչում եմ ինձ էլ ներծրեք, խոստանում եմ լինել բարի և բարի գործեր կատարել։ Ալվարդ Նալբանդյան իր թորնիկի հետ էր եկել ներկայացումը դիտելու։ Նշեց, որ ոչ միայն իրեն, այլ նաև թորնիկին է դուր եկել ներկայացումը։ Ներկայացումը շատ դուր եկավ, երեխաները մեծ ուշադրությամբ նայեցին, հետևեցին գործողություններին ու շատ ուրախալի է, որ մեր քաղաքում այսպիսի միջոցառումներ լինում են ու ցանկալի է, որ շատ լինեն։ Երեխաները, թե մեծերը հաճույքով կայցելեն թատրոն, կմասնակցեն այդ միջոցառումներին ու շատ գոհ կլինեն, թե մեծերով, թե փոքրերով։ Ներկայացումը նայելի շատ ուրախացավ, նակալ եմ բոլոր կալ մեկերվելից։ Բոլոր փոքրիկների այսօր մաղթում եմ երջանկություն, ուրախություն։ Ուրախ եմ, որ մեր քաղաքում սենց լավ ներկայացումներ ալինում, թող շատ լինի, որ գանք նոր ուրախանանք։ Գրվելու պահը։ Ներկայացումը ես հավանեցի, երևի բոլորն են հավանել են։ Երեխաները ու թե ծնողները դահլիճից մեծ տպավորություններով հեռացան, ակնկալելով, որ մանկական ներկայացումներ Ալավերդիում հաճախակի կլինեն։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։